բայց հենց սկզբից զգում էի, որ այս անիծյալ պլանը չի աշխատելու, որ ես իմ կնոջը չարդարացված ռիսկի տակ եմ դնում, վահ խնդրեմ, ես խելագարին հաջողվեց զինված մարդկանց այդ հսկայական ամբողը ճեղքել ու արևանգել իմ կնոջը։ Դու նախորդ գիտեի այդ վտանգի մասին Վախթանգ։ Հա, գիտեի, բայց ինձ երաշխավորել էին, որ նման բան տեղի չի ունենա։ Եվ դա դու էիր ասում, ահա, դու։ Եթե մեզ սպեցնազը չձերբակալեր, մենք ժամանակին կհասնենք Վախթանգ։ Չէինք հասնի, ահա։ Ես վարան հետ խոսացել եմ, ինքը ասեց, որ տեղում առաջինն է հասել, ու Զարան սենյակում չի եղել, Ջոկերը իմացել է, թե մենք որտեղ ենք պահում Զարան։ Որակ ոնց է իմացել, թե դա գաղտնիք է եղել։ Եթե մի բանի մասին երկու մաս գիտեն, դա արդեն գաղտնիք չի կարող լինի։ Հիմա դա ինձ համար արդեն էական չի։ Իմ կինը այդ խելագարի մոտ ու ես չգիտեմ ինչ սպասել նրանից։ Ոչ մի լավ բան սպասել պետք չի Վախթանգ։ Մենք գիտենք, որ նրա կապը կնոջդ հետ զգացական մակարդակի վրա է։ Նա կնոջդ համար փրկագին չի պահանջի։ Նրան պետք է, որ Զարան իր մոտ լինի, ու դա տեղի ունեցավ։ Ու հիմա ես ինչ պիտի անեմ։ Բացի Զարայից ու ախրանային տղաներից, որոնց Ջոկերը սպանել է, սենյակում ևս մի մարդ է եղել, Նարեն Բուժքույրը, ու շատ մեծ է հավանականությունը, որ Բուժքույրը տեսել է, թե ով է Զարային գողացել։ Եթե տեսել է, այդ ոչ մի բան չի նշանակում։ Եթե Ջոկերը անձամբ է եկել, ուրեմն դիմակով է եղել։ Ես հատում իմ ձեռով եմ սատկացնել։ Իսկ եթե նա կինա Մալխաս։ Այսինքն ոնց կինա։ Ոնց է տենց բան հնարավոր։ Ես վաղուց արցանքումս կորցրել եմ, Սամսոն ջան, ասա ինչ նորություններ ունես իմ համար։ Ովիկ, այդ հավանականությունը, որ Ջոկերը, որին դուք տնտում եք, Կինա։ շատ վստահելի ակտյորներից հետ միան դարձել, որ Ջոկեր պրոյեկտի անդամներից մեկը կինը ու նա ողջ մնացել։ Դու լսում ես ինձ հովո։ Հա, լսում եմ, ասա Սամսոն։ Կարծում եմ ես ինֆորմացիան քեզ կօգնի դրան գտնելու համար։ Շնորհակալ եմ քեզնից։ Ես պատկերացնում եմ ինչ ռիսկի ես գնացել այդ ինֆորմացիան հայթայթելու համար։ Ես քո համար ամեն ինչի պատրաստ եմ, մենակ օգտակարն եմ։ Բարի գիշեր։ Կինա։ Բայց դա ոնց է հնարավոր։ Հնարավոր բան չի, որ նա կին լինի Հովիկ։ Կինը չէր կարող այդ չափ խորամանկ ու հզոր լինել, որ մեզ բոլորիս մատի վրա ֆռվացներ։ Խոսքը լուրջ պատրաստվածություն անցած կնոջ մասին է Վախթանգ, որ այդ պրոյեկտում ամենալուրջ գործերն արել։ Ու հիմա երբ ես հետ հայացք եմ գցում նրա գործելակերպի վրա, գալիս եմ մեր մտքին, որ մենք կնոջ հետ ենք գործ ունեցել։ Նա չափից շատ զգացական է։ Դրա համար ամեն ռիսկի գնալով նա կարողացավ մեր քթի տակից փախցնի Զարային։ Հա, բայց ով է այդ կինը, որ այդքան կապված է իր այդ Վախթանգը։ Ես գաղափար չունեմ, թե ով է դա։ Դուք ընդամենը մի երեխա եք ունեցել։ Հա։ Հա։ Իսկ հնարավոր չի, որ բարեկամ կամ հարազատ լինի։ Չէ։ Այդպիսիք չկան։ Համենայն դեպս այնպիսի կանայք, որոնց հետ Զարան շփվել է։
Մենք շատ վաղուց ենք հեռացել Հայաստանից, ու ոչ մի կապ չի եղել։ Ու անկեղծ ասած, Զարոն ու ես առանձնապես հարազատներ չունենք։ Ձեզ կարող է տարօրինակ թվա, բայց ես մտածում եմ, որ ջոկերի որսալու շանսերը հիմա ավելի շատ է, քան առաջ։ Մեր շրջապատում պատրաստված կանայք շատ քիչ են։ Ես ավելի կոնկրետ ընդհանրապես չկան։ Ուղղակի պետք է այդ ամեն ինչին ուրիշ աշխով նայել։ Բայց ես ինչքանով որ հասկացա, Սամսոնը ընդամենը տարբերակ է առաջարկել։ Հնարավոր է, որ նա ուղղակի սխալում է։ Էդ էլ բացառված չի։ Բայց հիմա ճշտելու հնարավորություն չկա։ Մի հնարավորություն կարող եք։ Այդ բուժքուրը, որ սենյակում է արել, պետք է որ նկատած ալնի, թե ով է սենյակ մտել։ Կին թե տղամարդ։ Եվ ոնց պիտի նկատել։